Նախկին դատախազ դատավորը Հայաստան խմբակցության պատգամավոր Արուշ Արուշանյանի գործը մտել է դատարան, այն քննելու է դատավոր Գնել Գասպարյանը։ Նշենք, որ Գնել Գասպարյանը նախկինում աշխատել է Երևան քաղաքի կենտրոն և Նոր Մարաշ վարչական շրջանների դատախազությունում որպես դատախազ, ինչպես նաև աշխատել է զինվորական դատախազությունում։ Ասել է, թե Գորիսի նախկին քաղաքապետի գործը քննելու է նախկին դատախազ և ըստ էության վերջինս իր ընկերներին հուսախապ չի անի և Արուշ Արուշանյանին համապատասխան պատժիկ ենթարկի։ Հիշեցնենք, որ Լուսինե Ավետյան ին մեղադրանք էր առաջադրվել այն բանի համար, որ նա 2021 թվականի հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում կայացված ազգային ժողովի արտահերտ ընտրությունների ժամանակ Սյունիքի մարզի Գոյիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանի կազմակերպմամբ սոցիալապես անապահով վիճակում գտնվելու փաստով պայմանավորված կախվածության մեջ գտնվելն օգտագործելով Քարահունջ բնակավայրի 2 և ավելի ընտրողի հարկադրել է մասնակցել 2021 թվականի հունիսի 20-ին ազգային ժողովի արտահերտ ընտրություններին և կողմ քվեարկել ընտրություններին առաջադրված Հայաստան Դաշինքի օգտին։ Բացի այդ նույն ընտրությունների նախընտրական քարոզարշավի ժամանակահատվածում Քարահունջ բնակավայրի 2 և ավելի բնակիչներին հարկադրել է մասնակցել Հայաստան Դաշինքի կողմից 2021 թվականի հունիսի 8-ին Սյունիքի մարզի Գորիս համայնքում կազմակերպած հավաքին։ Բացի այդ 2021 թվականի հունիսի 20-ին նշանակված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ ընտրությունների նախընտրական քարոզարշավի ընթացքում 2021 թվականի հունիսի 7-ին և 8-ին անձամբ հանդիպումների և հեռախոսազանգերի ժամանակ Լուսինե Ավետյանը Քարահունջ բնակավայրի բնակիչներ Սաթիկ Սինանյանին, Նարինե Ազումանյանին, Ալինա Օհանջանյանին, Դիանա Մկրչյանին, Նաիրա Սարգսյանին և Մհեր Բաղդասարյանին հարկադրել է մասնակցել Գորիս համայնքում 2021 թվականի հունիսի 8-ին կազմակերպած Հայաստան Դաշինքի հավաքին։ Արուշ Արուշանյանը և Լուսինե Ավետյանը մեղադրյալներ են, իսկ գործը գտնվում է դատարանում։